Այս պահին առաջին լրատվականի գլխավոր տաղավարում կզրուցենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանի հետ։ Բարի եկեք, պարոն Մելիքյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Մելիքյան, նախ ինչպես կգնահատեք Ղարաբաղյան կարգավորման գործընթացը Վիեննայի հանդիպումից հետո։ Հայաստանում ու Ադրբեջանում արդյոք նկատվում է պատրաստակամություն կարգավորման այս գործընթացում։ Հայաստանի մասով իշխանությունները անշուշտ այդ պատրաստակամությունը դրսևորում են, եւ այդ պատրաստակամությունը նոր չէ, որ իհայտ է գալիս։ 2005 թվականից ի վեր Հայաստանի իշխանությունները բարձրագույն ներկայացուցիչները այդ իշխանությունների բազմիցս նշել են, թե որն է Հայաստանի եւ Արցախի զիջումների սահմանը, ըստ էության այդ զիջումները վերաբերում են Արցախի սահմանադրական տարածքի մոտ 2/3-ը Ադրբեջանին հանձնելու պատրաստակամությանը, եւ այդ առումով հայկական կողմերը նորություն չունեն ասելու։ Ապրիլյան պատերազմը, ապրիլյան դեպքերը պարզապես դուր բացեցին հետագա տարածքային այդ հանձնումները գործնականի վերածելու համար, եւ Վիեննայի հանդիպումը ըստ էության ուղղակի ամրագրեց ապրիլյան այդ ռազմագործողության արդյունքները եւ տարածքների մի մասի հանձնման փաստը Ադրբեջանին, ինչպես նաեւ այն, որ հայկական կողմերը չեն պատրաստում ոչ մի ռազմական ճանապարհով այդ խնդիրը լուծել եւ վերադարձնել կորսվածը, այլ նաեւ դա քաղաքական խնդիր, որպես չեն պատրաստում ձևակերպել եւ ներկայացնել միջնորդներին եւ հակառակորդին։ Իսկ հայկական կողմի մասով ինչ պատրաստ է եւ պարզ իսկ Ադրբեջանը կարծում եմ, որ դեռ խնդիրներ ունի, եւ ամենամեծ խնդիրները ունի անշուշտ Ռուսաստանը, որը այդ տարածքները Ադրբեջանին հանձնելու միջոցով թերևս հավակնում է Ադրբեջանում իր երբեմնի ռազմաքաղաքական, տնտեսական, դիվանագիտական ներկայությունը վերականգնել եւ կարողանալ իրեն ենթակայացնել Ադրբեջանի քաղաքական եւ տնտեսական ողջ ներուժը։ Այսինքն այս առումով կարող ենք ասել, որ Վիեննայում տեղի ունեցած հանդիպումը Ադրբեջանի քաղաքական գործողություններում որևէ բան չի փոխել։ Դա ըստ էության ցույցն էր այն բանի, որ թերևս տարածքներ հանձնելու միջոցով խնդիրը լուծելի է, եւ Ռուսաստանը պատրաստ է այդ առումով միջնորդել։ Այսինքն գնդակայրում Ադրբեջանի կողմն է, եւ Ադրբեջանի նախագահ Ալիևը պետք է որոշի, այլևս նա պատրաստ է այս գնով դառնալ Ռուսաստանի հերթական հենակետը Հարավային Կովկասում, թե ոչ։ Իսկ եթե անդրադառնանք հունիսի 20-ին սպասվող հանդիպմանը Սանկտպետերբուրգում, որը փաստորեն Ռուսաստանի նախաձեռնությունն է, եւ 10 գործակալության հարցման իմ պատասխան փաստորեն ԵԱԿ-ն նշել էր, որ իրենք չեն մասնակցելու այս հանդիպման նախապատրաստական գործընթացներին, սա արդյոք նշանակում է, որ նրանք առհասարակ չեն մասնակցելու այս հանդիպման գործընթացին, եւ սա միայն Ռուսաստանի նախաձեռնությունն է եւ ոչ թե Վիեննայի հանդիպման շարունակությունն, այլ զուգահեռ ընթացող մի գործընթաց, որը փաստորեն Ռուսաստանն անում է անկախ ԵԱԿ-ից։ Ես կարծում եմ, որ ԵԱԿ-ն առհասարակ, Եվրամիությունը, ՆԱՏՕ-ն, Արևմուտքը այժմ ուղղակի սահմանազատվել են ընթացող այս գործընթացներից, թերևս լավ հասկանալով դրանց ծայրությունը, հասկանալով այն, որ ըստ էության Ռուսաստանն այժմ փորձում է այս հակամարտության կարգավորման սեփական սցենարը գործի գցելով իր խնդիրները լուծել Հարավային Կովկասում, ես կարծում եմ, որ Արևմուտքում թերևս հաշվարկել են, որ այս միջոցով Ռուսաստանն իր խնդիրը չի լուծի, թեև այս կարգի լուծումը կարող է իրական եւ անդառնալի կորուստներ եւ վնասներ պատճառել հայկական կողմերին, այսինքն եթե հանկարծ տարածքներ հանձնելու գործընթացը սկսվեց, այն կասեցնելը բավական բարդ կլինի, կորսվածը ետ բերելը առավել քան բարդ, եւ եթե Ռուսաստանը այն ամենենիվ 2-3 տարուց ստիպված լինի հեռանալ Հարավային Կովկասից, ապա մենք կրկին կկանգնենք պատերազմի առջև, բայց այս անգամ արդեն շատ ավելի վատ դիրքերում կլինենք, քան մինչև այժմ ենք։ Քաղաքական առումով ապրիլյան ռազմագործողությունը հսկայական վնաս պատճառեց հայկական կողմերին։
Իսկ ԵԱԿ-ի այս հայտարարությունը, որ նրանք փաստորեն չեն մասնակցում նախապատրաստական այս աշխատանքներին, հանդիպման արդյոք նշանակում է, որ նրանք չեն աջակցելու Սանկտ Պետերբուրգում ձեռք բերված որևէ համաձայնության, եթե այդպիսի ինչ-որ համաձայնություն լինի։ Դե հիմա տեսեք, իրավիճակը հետևյալն է։ Եթե Ռուսաստանը հայկական տարածքների հաշվին Ադրբեջանի հետ պատրաստվում է հարաբերություններ կառուցել, ապա այստեղ երկու հնարավոր տարբերակ կա։ Մեկն այն է, որ հայկական կողմերը դրան կդիմագրավեն եւ կմերժեն Ռուսաստանի մոտեցումները, ըստ էության կապստամբեն այս մոտեցումների դեմ, ինչը ամեն դեպքում Ռուսաստանի դիրքերը Հարավային Կովկասում կխարխլի այնպես, կամ հլու հնազանդ կամակատարի նման կհանձնեն այդ տարածքները ադրբեջանական կողմին, Ռուսաստանը 1-2 տարով շուշ քաշելու հնարավորություն կունենա, հետո միևնույնն է տիպաս կլինի հեռանալ Հարավային Կովկասից։ Այսինքն արևմուտքի համար տարբերություն չկա, թե սցենարներից որ մեկը Ռուսաստանի ելքը այստեղից կնախանշի։ Եվ այդ առումով միանգամայն հանգիստ կերպով կարող են սպասել, նրանք այդ ժամանակ ունեն, Ռուսաստանը չունի։ Շատ լավ։ Այսօր նաև Սերգեյ Շոյգուն հանդիպեց Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարների հետ։ Այստեղ ես կարող ենք արդյոք ենթադրել, որ Սանկտ Պետերբուրգում հունիսի 20-ին ավելի շատ քննարկվելու են ոչ թե քաղաքական, այլ ռազմավարական խնդիրներ, եւ նաեւ մեկ փաստ, որ Սերգեյ Շոյգուն այս Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները անվանեց ոչ թե ռազմավարական գործընկերություն, հա, այլ ռազմավարական դաշնակցություն։ Սա նշանակում է արդյոք, որ Ռուսաստանը դիտարկում է Հայաստանի եւ Ադրբեջանի նույն հարթության վրա։ Դե ռուսական քաղաքական գործիչները եւ պաշտոնատարները հստակ ասում են, որ Հայաստանի հետ կա ռազմավարական դաշնակցություն, իսկ Ադրբեջանի հետ ռազմավարական գործընկերություն։ Դաշնակցությունը ենթադրում է, որ Հայաստանի հանդեպ Ռուսաստանը ինչ-որ պարտավորություններ ունի, իսկ ռազմավարական գործընկերությունը ազատ կամքի դրսևորմամբ համատեղ ռազմավարական խնդիրների լուծում պահանջող համագործակցությունը, ինչը նրանք տեսնում են Ադրբեջանի հետ։ Բայց ըստ էության կարելի ասել, որ Ռուսաստանը Հայաստանի հետ իր բոլոր վիճահարույց խնդիրները այլևս լուծել է եւ դրանք լուծվել են միանգամայն Մոսկվայի բարեհաճությանը համապատասխան, իսկ Ադրբեջանը դեռևս սակարկելու հնարավորություններ ունի եւ կարող է ինքնուրույն օրակարգ նաեւ մշակել եւ ներկայացնել ռուսական կողմին, ընդ որում այնպիսի օրակարգ նաեւ, որը ռուսական կողմի քիմքին կարող է եւ չդալ։ Շոյգուն նաեւ Զաքիր Հասանովին հրավիրեց ռուսական նորագույն, հա, սպառազինության ցուցահանդեսին։ Սա արդյոք նշանակում է, որ Ռուսաստանը շարունակելու է արդիականացնել Ադրբեջանի զինանոցը։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը պարտավորություն չի ստանձնել այդ քայլին չդնալու եւ դիտարկում է Բաքվին որպես պոտենցիալ գնորդ, թե որքան ես եմ հասկանում, Բաքուն առայժմ չի վճարել այն գումարները, որոնք պարտավոր էր վճարել մինչ այժմ ձեռք բերված զենքի համար։ Բայց դրանք բոլոր երկրորդական հարցեր են։ Ամենակարևորն այն է, որ Ռուսաստանը ամեն կերպ փորձել է վերականգնել ռազմավարական, ռազմաքաղաքական, տնտեսական ներկայությունը Ադրբեջանի տարածքում, եւ մեզ համար կարևոր է, որ այդ վերականգնումը մեր կենսական շահերի հաշվին տեղի ունենա։ Ի վերջո, ռազմավարական դաշնակցությունը չի ենթադրում, որ դաշնակիցներից մեկը հանուն մյուսի շահի պետք է ինքնասպանվի։ Ըստ էության, այնինչ փորձում են մեր վզին փաթաթել, դա ինքնասպանություն է, այսինքն հանուն Ռուսաստանի ռազմավարական շահերի, Հայաստանը պետք է սեփական ռազմավարական շահերը ոտնատակ տա, ինքը իր ձեռքով իր ապագայի վրա խաչքարի։ Պարոն Մելիքյան, Վիեննայի հանդիպումից հետո Օրլիքը հայտարարեց եւս մեկ նախագահների հանդիպման մասին, որը տեղի կունենար մի քանի ամիս հետո այդ հանդիպումից։ Սանկտ Պետերբուրգի հանդիպումը արդյոք հենց այդ հանդիպումն է ձեզ, որի մասին որ խոսում էր Օրլիքը, թե Վիեննայի Վիեննան այլ շարունակություն է ունենալու։ Եվ եւս մեկ հարց, արդյոք Սանկտ Պետերբուրգի այս հանդիպումը չի սպանի Վիեննայի գործընթացը։ Բայց Վիեննայում ի՞նչ գործընթաց է սկսվել, որ Վիեննայում ընդամենը ամրագրվել են ապրիլյան ռազմագործողության արդյունքները, ինչ-որ մշուշոտ խոստումներ են տրվել հետագայում հնարավոր միջադեպերը վերահսկելու, հետաքննելու եւ պարոն Կասպշիկի դաշտային օգնականների թիվն ավելացնելու վերաբերյալ, որևէ բան այնտեղ չի եղել։ Ամենակարևոր քաղաքական արդյունքն այն է, որ Հայաստանը ըստ էության ասել է, որ մենք այդ տարածքների հետ գործ չունենք, վերցրել եք, լավ եք արել։
Հաստացի այդպես է, բայց նաև որպես հետևանք, դա սկիզբ է, բայց ոչ վերջը տարածքների հանձնման։ Սա է ամենակարևոր քաղաքական խնդիրը, որը Վիեննայում ըստ էության լուծում գտավ հոգուտ ադրբեջանական կողմի։ Բայց Սանկտ Պետերբուրգի այս հանդիպումը ոչ մի կերպ Վիեննայի այդ հանդիպման շարունակություն որպես դիտարկել չի կարելի ցեզ։ Ինչու ոչ։ Ինչու ոչ։ Այսինքն Ուորլիքի այդ հայտարարությունը նաև կարող էր մասամբ վերաբերել նաև այս հանդիպմանը։ Ուորլիքը գուցե նկատի չուներ, որ հենց Սանկտ Պետերբուրգում ռուսական կողմի նախաձեռնությամբ տեղի կունենա այդ հանդիպումը, բայց հանդիպումը տեղի ունենում եւ այդ առումով Ուորլիքը շատ չի սխալվել ասելով, որ հունիսին կլինի եւ սպասել է նախագահների հանդիպում։ Այդտեղ որևէ մեկը չի ասել, որ հենց ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում պետք է դա լինի։ Եվ ի վերջո միշտ կարելի ասել, որ Ռուսաստանը ԵԱԿ Մինսկի խմբի անդամ է, եւ որպես այդպիսին իրավասով է միջնորդական ջանքեր գործադրել նաեւ այս ձևաչափով։ Բայց դա նշանակում է, որ նաեւ վաղը գուցե Միացյալ Նահանգները այս կարգի հանդիպում կարողանան կազմակերպել որևէ այլ վայրում եւ այդ նույն պատճառաբանությամբ։ Պարոն Մելիքյան, հայ-ռուսական հարաբերությունները այսօր այդքան լավ ժամանակներ չեն ապրում, եւ այն փաստը, որ Ռուսաստանը փաստորեն նախաձեռնող է հիմա Ղարաբաղյան խնդրի կարգավորման տարբերակներ փնտրելու գործում։ Եկեք այսպես ձևակերպենք, ոչ թե հայ-ռուսական հարաբերությունները վատ ժամանակներ են վերապրում, այլ Հայաստանը շատ վատ ժամանակներ է վերապրում, քանի որ Հայաստանի կառավարման համակարգը համարժեք չէ առկա մարտահրավերներին, եւ քանի դեռ մենք այսպիսին ենք, ինչպիսին որ կանք որպես պետություն, մեր հարաբերությունները կայացած չեն լինի ոչ միայն Ռուսաստանի հետ, այլև բոլոր մնացյալ պետությունների հետ։ Իսկ այդ չկայացած հարաբերություններն արդյոք այս պարագայում, երբ Ռուսաստանն է նախաձեռնող հանդես գալիս որպես Ղարաբաղյան կարգավորման, հա, խնդրի տարբերակներ փնտրելու գործում, չի կարող խոչընդոտել, հա, այդ գործընթացին։ Այդ հարաբերությունները վտանգահարույց են։ Այդ հարաբերությունների որակը Հայաստանի համար լուրջ սպառնալիքներ է պարունակում, բայց դա մեր խնդիրն է, մեր պետական համակարգի խնդիրն է, այս սպառնալիքները չեզոքացնելուն ուղղված միջոցներ ձեռնարկել, համապատասխան քայլեր մշակել եւ դրանք իրականացնել։ Այս առումով Հայաստանի իշխանությունները լավն են, վատն են, ինչպիսին էլ որ լինեն, պարտավոր են այդ ամենի մասին մտածել, հոգ տանել եւ կատարել։ Խոսելով հենց անելիքների մասին, ինչ պետք է այսօր անի Հայաստանի Հանրապետությունն ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն, այս երկու հայկական պետությունները մինչ այսօր միմյանց հետ փոխգործակցության, հա, պայմանագիր չեն կնքել, ինչ քայլեր պետք է արվեն ըստ ցեզ։ Ես կարող եմ մի բան ասել, որ կան ծրագրեր մշակված, որոնք Հայաստանի եւ Արցախի համատեղ ջանքերով, առանձին քայլերով կարող են իրավիճակը էապես շտկել եւ անդառնալիորեն փոխել ըստ էության հոգուտ նաև ոչ միայն մեր եւ Արցախի շահերի, նաև ըստ էության հոգուտ Ադրբեջանի ժողովրդի շահերի, որտեղ այդ քալերը կնախանշեն նաև այնպիսի հակամարտության այնպիսի հանգուցալուծում, որը նվաստացուցիչ չի լինի կողմերից եւ որևէ մեկի համար։ Այո։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, առաջին հրատվականի գլխավոր տաղավարում մենք զրուցում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանի հետ։